Հիմա ինչ ենք անում, մի հատ մեթոդ ենք գնում, որ այս մարդու աշխատավարձն ասում, այսինքն եթե իր տարիքը մեծ է սրանի, 60-ից, ենթադրենք սենց ենք անում, ասում ենք, անկապ ինչ-որ ալգորիթմ եմ գրում, էլի, ոնց որ էական չի շատ, ասում եմ իր աշխատավարձը ենթադրենք բաժանենք 10-ի, այդ իր թոշակը կգրի, օքեյ, եթե ինքը բանա, 60-ից մեծ չի, գրում եմ 0, թոշակ չի ստանում ես մարդը, օքեյ, ես պայն, սենց ինչ-որ բանա, ֆունկցիա, մեթոդը, հա, կստացի ժողոտ, ես սրանց ֆունկցիա չեն ասում, լա, որոնք կլասի մեջ են գրած, սրանց ասում են մեթոդ, ոնց որ մինչև ես ասում եմ պատկիասեք, նույն բանն է ֆունկցիա մեթոդ, բայց ես սրանց ոնց որ մեթոդ են ասում, լա, ես ֆունկցիաների, որոնք գրած է կլասի մեջ, լա, ոնց որ սրանց հետո սրանց մեթոդ կասեմ, լա, հիմա ես սխալ կա, հեն, ասելու ձևի մեջ սխալ կա, թե ոնց որ սրանց, չգիտեմ, տենց հանդված, պոստովորես սրանց մեթոդ ասում, օքեյ, այն ֆունկցիաներին, որոնք գրած է կլասի մեջ, այսինքն ոչ ստատիկներին, ասում են մեթոդ, օքեյ, ոնց որ ստատիկներին է կարծես մեթոդ ասես, բայց սրանց ֆունկցիա ոնց որ չեն ասում, օքեյ, հիմա այս մեթոդը փորձեմ բան անել, կանչել, լավ, օրինակ վահի վրա, հիմա վահը, չէ, ենթադրենք լավ, եկեք մի հատ մեզ չմեծացնենք անիմաստեղ, լավ, մի հատ օբյեկտ սարքեմ, լավ, սեքի, ասենք գրեմ գագո, լավ, ժողովուրդ, անիմաստեղը, անչանում, գագո, կարապեցը, հիմա ենթադրենք ինքը 150 աշխատավարձ ստանում ու կամ ստացել, լավ, ու 70 տարեկանը, հիմա ստեղ, որ գրեմ, ես այդ, գագո, գետ, պենչը, պենսիան տուր, լավ, գագո, աշխատացնե, ինքը ինչ անում, տպես 15, հա, այսիք ստեղ եք, մի հատ ասենց բան գրեմ, գագո, իզ, տեսեք, եղավ, որ 15 դոլար աստանալու, կամ չգինեմ, 15,000, էական չի, լավ, հասկանալի, այս բանը ժողովուրդ, որ գրեցի, ստեց ինչ հասկան, ասեք, հիմա, բայց եթե վահեին ուզենայի անեն, ստեղ գրեմ վահե, ստեղ գրեմ վահե, հա, դրանք վահինը 0 է, որտեղ վահին դեռ 60 տարեկան չկա, էլի, օքեյ, պարզա ժող, սաղի պարզա, հարցեր կան, պենշնի մեթոդը էլ ինձ կտաս, գետ պենշնը, այսինքն նայ, ստուգում, եթե ես մարդը ստեղ էլս ինչի չեմ գրել, որտով եթե ռեթուրնը մտել է, բնականաբար ստեղ էլ չեր ասել, էլ այսինքն էլս գրած չգրած նույն բանը, ռեթուրն զրո պարզա, հիմա այսքանը հասկանալի էր, հիմա հետ վերադառնանք ոնց որ ասում են մեր ոչխարների, հիմա ենթադրենք բանը, լավ, այս բանը սելերին պաբլիկա, չէ, եթե պաբլիկա նշանակումա բան կարանք անենք, իրան կարանք փոխենք, չէ, մենք ես սելերին ենթադրենք, այսիքն ես գամ ստեղ, ինչ-որ մի տեղ, կարանք գրեն գագո կետ սելերին վերագրի, մինուս 88, հիմա սրա հետ կապված ինչ նա խնդիրը, որ գագո աշխատավարձը, ես սարքել եմ մինուս 88, ասենք 1000 գրեմ, լավ, էական չի, հիմա պրոբլեմն է նա, որ երբ որ ես իր աշխատավարձը բացական եմ սարքել, չէ, ստեղ իր թոշակը դառնալու բացական, այսինքն տեսեք, իր թոշակը այսքան է, ջոգում եք, հիմա պատկերացեք, ոնց որ սկսված ծրագիրը սխալ աշխատել էլի կամաց, այսինքն ստեղ ով որ իմ կլասից օգտվում էր, ինքը միամիտ շփոթվել է, ոնց որ ես աշխատավարձին բացական թիվ ա տվել, օքեյ, դրանից կախված ոնց որ սկսված ծրագիրը սխալ աշխատել, այսինքն այնտեղ միտեղ հետո ունեմ print out, ես գագոյի աշխատավարձը, գագոյի pension-ը այսքան է, հիմա պատկերացեք, ես բանից կախված, ոնց որ իր պենսիայից կախված ենթադրենք, ինչ-որ տրամաբանություն կա, որ եթե ես մարդու ոնց որ թոշակը ավելի քիչ է, այսինքն քան ստե 30,000-ը, իրան հավելյան ինչ-որ օգնություն է պետք ունենա, հասկանում եք, ինչ-որ տես ծրագիր է գրած, ենթադրենք, հա, հիմա որտեղ որ գրած կներ, այսինքն սենց if, պատկերացեք սենց ինչ-որ բան եմ ելում, եթե գագոյի կետ, get pension, ասենք ավելի փոքրական 30,000, բնականաբար բանը ավելի փոքր է, չէ՞, քան ստե 30,000 ինչ-որ բացական թիվ, չգիտեմ, ես գագոյի, ասենք
1000 դոլար ենթադրենք տվեք բյուջեից գագոյին, օքեյ, ստեն շու մի հատ գործողություն, էական չի։ Ուզում ասեմ, որ մի հատ սխալը, որ սելլերին սխալ ենք տվել, կարա բերին շուտ շատ ավելի անկապ հետևանքների հետ, օքեյ, եթե շփոթվեն շուտ ճիշտ չես օգտագործի այդ կլասը։ Հիմա ենթադրենք, որ այս սելլերին բաներ, private-եր, ու հիմա փորձենք ոնց որ այդ խնդիրները լուծել, էլի, այսինքն, այստեղ private-եր։ Եթե ինքը private լիներ, դու չէիր կարա այս սելլերին փոխել, ոնց որ անիմա այսինքն ստեղ տեսեք կոմպիլացիա error չի լինում։ Հիմա ստեղ բանը ո՞րն է, ոնց որ view server ո՞րն է սելլերին փոխել։ Ինձ պետք է այդ ֆունկցիոնալությունը, այսինքն ինձ պետք է մարդկանց աշխատավարձը փոխել։ Բայց քանի որ private-ա, sense չեմ կարանեմ։ Ոնց որ սրա workaround-ը ո՞րն է, լուծումը ո՞րն է։ Ես ինչ որ sense բան կարամ անեմ, նայեք, ես կարամ ինչ որ public method սարքեմ, լավ, որը բան անում։ Void անում, չէ, set անում, փոխում ա, լավ, այդ աշխատավարձը։ Այ, չէ, առաջինը բավեշե իմանալու համար, պատկասեք ինչ որ միտեղ ինձ պետք է բավեշե իմանալ այս մարդու աշխատավարձը, հա, տեսեք, այսինքն SEO օրինակ չի աշխատում։ Հիմա այս seller-ին, քանի որ ինքը private ա, լավ, այստեղ չեմ կարողանում, հետեւաբար մի հատ ինչ որ method կարամ գրեմ public, որը կվերադարձի այս seller-ին, double get seller-ի, լավ։ Հիմա սրա մեջ sense կարամ, պրոստը return this get seller։ Այսինքն հասարակ ինչ-որ մեթոդ գրեցի get seller-ը, որ աշխատավարձը տալիս է։ Հիմա այն տեղերը, որտեղ ես get seller-ը ուզում եմ ստանալ, get seller-ի մեթոդով կփոխանեմ, հասկացա՞ք։ Այսինքն գրած էր վահե get seller-ի, փոխանեցի վահե get get seller-ի։ Հիմա ես get seller-ի մեթոդը ես ինչի՞ եմ կարող կանչել, որտեղ ինքը public է, օքեյ։ Ոնց որ ուզում եմ լուծեմ այս նայեք seller-ին կոպիտ ասած ստեղծել, հասկ sense բացեք, անկապ տեղը private եմ գրել, անկապ տեղը չեմ գրել, բայց ոնց որ ենթադրենք անկապ։ Հիմա ուզում եմ seller-ը private թողելով ես կարենամ այս կոդըս աշխատող սարքեմ, օքեյ, այսինքն մի հատ ինչ-որ get seller-ի մեթոդ եմ գրել, որը շատ հասարակ բան անում, պրոստը return անում է seller-ին, օքեյ։ Հիմա քանի որ ես get seller-ի մեթոդը public է, ես կարում եմ իրան access անեմ ու ստանամ, օքեյ, տեսեք այս կոդը աշխատեց։ Հիմա մի հատ է գագոյ աշխատավարձի փոխը կոդը, էսի ոնց անեմ որ աշխատի։ Սրա համար ինչ-որ մի հատ մեթոդ կգրեմ, որ set անում, ոնց որ փոխում է, լավ, void set seller-ի, seller-ի, օքեյ։ Հիմա էսի որպեսի փոխի պետք է ինչ-որ seller-ին ստանա, չէ՞։ Ստացավ, seller-ին վերագրում է այս seller-ին։ Բարձ, այսինքն էս էլ է հասարակ գործանում, էլի այստեղ ենթադրենք էսա գրած։ Ստանում է seller-ին, դի seller-ին վերագրում է այդ ստացած seller-ին։ Ստեղ ոնց որ էս կոդի փոխարեն, արդեն սենց պետք է գրեմ։ Gago get set seller, լավ, մինուս 88000, չէ՞։ Բարձ, այսքանը բարձ է, որ ինչ են կանում էս get set method-ները խիգրեցի։ Հələ մինուսներ էլի, հիմա ինչ։ Հա, դա հեսա դրան կհասնենք, բայց էսի հասկացաք, էս set ու get method-ները ոնց գրինք։ Այդը set-ից հետո իր օրը։ Էս set-ից հետո իր օրիգինալ արժեքը չի փոխում, չէ՞, seller-ին։ Ոնց չի փոխում։ Մի բարքյան, հասա, հա, հասա կնանք։ Էդի կնանք։ Բարձա ջան, դու ինչ չի հասկացել, մի հատ ասա։ Էս set-ի բանը։ Նա էս ինչ որ method է, որ ստանում է նոր աշխատավարձ, հա, այսինքն այկեքստեղ խոսքի գնամ new seller-ի, հա, ու այդ հին սելլերի ջնջում կսմարտեն նոր աշխատավարձը։ Հիմա դա ես խիան եմ, որտեղ առաջ sense էի, չէ՞ կարում անել, բայց քանի որ private եմ սարքել, այլ ես չեմ կարում կետով դիվեմ այդ field-ին, հասկանում ես։ Դրա համար մի հատ public method եմ սարքել, որի միջոցով եմ արդեն այդ սելլերին փոխում, օքեյ։ Ահա, օքեյ։ Ահա, հիմա դուք կարող ես նրան նայեք, ասեք, օքեյ, լավ, ինչ ես, ասենք, մի գործը բարձրացնում 8 սարքում, այսինքն public, հիմա մենք ինչ այցի, գիտակում ես այս ծրագիրն աշխատացնում եմ, այստեղ էլ արդեն get seller-ին եկեք սարքենք, ստեղ էլ, հա, get seller-ին։ Հիմա ստեղ եկեք sense անենք, այս out տվեք, ասենք 1000 դոլար այդ մարդուն, հա, 30000-ից քիչ հաստանում, ասենք, խեղճ մարդը։ Հիմա էսի աշխատացնում ենք, ստեղ ասում է, տեսեք, տվեք 1000 դոլար, էսի սխալ է, չէ՞, ոնց որ էս մարդուն 1000 դոլար պետք չէ տալ, ոստի ասենք, որ անկապ սխալ էր եղել, որ այդքա 88000 ներ աշխատավարձը մինուս 88000, հա, աշխատավարձը։ Հիմա, այսինքն դուք կարող ասեք, լավ, օքեյ, ինչ փոխեց էս քո private սարքելը ու բանը, չէ՞, էս մենք private եմ սարքե, հետեւաբար այնտեղ ստիպված եղա երկու հատ ավելորդ մեթոդ ավելացնել, մեկը որ get էր անում, մեկը որ set էր անում։ Հիմա դրանք օգտագործեցի, բայց մեծ հաշվով այդ իմ խնդիրը չլուծվեց, որտեղ, ասենք, մեկը շփոթվել էր, բացասական թիվ էր տվել, ինձ ծրագիրելի սխալ աշխատում։ Հիմա ինչ տարբերություն է set seller-ին, ես կանչե բացական թիվ տվել, ոնց որ շփոթված է, թե ոնց որ վերագրել է, իտոգ տարբերությունը ո՞րն է, չէ՞, ոնց որ էլի ծրագիրը սխալ աշխատում, այսինքն մի հատ փոքր սխալից գալիս է շուտ ուրիշ սխալներ, հա, որ այդ օբյեկտի սաստայինը սխալ բանի է։ Հիմա տարբերությունն այն է, որ այս
set salary ժամանակ դու հնարավորություն ունես իրա փոխանցած, այսինքն over cook last օգտագործվա իրա փոխանցած արժեքը ինչ որ ձև վալիդացիան էլ, այսինքն այստեղ դու կարաս շուտ կոդ խցկես, ես այստեղ sense կրամ ուսեմ, եթե այս new salary-ն ավելի մեծ է քան թե 0-ն, չէ, այդ դեպքում այս վերագրումն արա, հակառակ դեպքում այս վերագրումը մի արա, այսինքն սխալա, չէ, թե 0-ը կամ փոքր է 0-ից, ուրեմն այս աշխատավարձը սխալ սխալա, չէ, պետք է այդ վերագրումը անել, այսինքն ին կլասը ոնց որ սխալ են օգտագործում, հասկանում եք, ոնց որ ինչ որ ձև պաշտպանում եմ, որ սխալ տվյալներ չգան մտնեն իմ օբյեկտի մեջ, ճոկում եք, հիմա երբ որ այս ծրագիրը ես աշխատացնեմ, այս բանը չի անի, արդեն չի գրի, որ տվեք $1,000, հա կամ կգրի, բայց արդեն ուրիշ պատճառով, լավ, որովհետև այս աշխատավարձը բաներ գրած, այսինքն փոքր էր գրած, ովհաշում հասկացեք էլի, այսինքն այստեղ ընդհանրենք մինուս այսքան էր տակ, հա, ասկենեք սկզբական աշխատավարձը ինչքան էր գա գոյին իվերկյան 150, հա 150 քիչ էր էլի, մամուր 150,000 սակենք կամ ընդհանրենք սակենք 350,000, հա 350,000 այս դեպքում այսի չի ասում, չէ, որ իրեն $1,000 տվեք, որտեղ իրա աշխատա, իրա pension-ը, իրա pension, եկա մեծ թիվա, 35,000-ը, ոնց որ փոքր չի սրանից, օքեյ, այսինքն հասկացանք, որ ոնց որ նայեք, ինչի արդյունքում սա եղա, որտեղ հեն փոքրի դեպքում ինչի տպես նորից, եթե մենք ասենք, այսինքն ոչ մինուս արժեք ինքը ոնց է կամ ստանա, նա ինքը էլ ցետա որ չի ստանա, այսինքն եթե սրանից հետո տեսեք ես գրում եմ, եկեք մի հատ ավանդ այս աուտները ջնջեմ, որ խառը շփոթ չլինի, լավ, տեսեք Գագոյի պենսիան ոնց որ տես մնացելա ինչ իրա պենսիան մնացել, հա, այսինքն այս սխալ թիվը մինուսով ինքը չի ընդունել, որ որտեղ գրած է, երբ որ մեծ է նոր այդ վերագրումն արա, հակառակ դեպքում մի արա, հիմա երբ որ ինքես մինուսով թիվը չի ստացել, հետևաբար իրա բանը էս պենսիան 30,000-ից փոքր չի, չէ, հետևաբար էսի չի անում, չի ասում $1,000 տվեք, այսինքն ստացվում է, երբ որ ես set մեթոդի միջոցով եմ ուզում ինչ որ սխալ արժեք տամ, ես դա հնարավորություն ունեմ էս set մեթոդի մեջ ինչ որ վալիդացիան են, հասկանու՞մ եք, իսկ եթե in field public հա օգտագործողը ոնց որ ինչ ասես կարա վերագրի կամ ոնց որ ինադու կամ ոչ ինադու, ասկում եք առանց հասկանալու ոնց օգտագործես class-ը, ոնց որ երբ որ set մեթոդի միջոցով ես ինչ որ փոփոխություն անում մեթոդի, դու տեղ ունես ոնց որ քո կոդը խցկել ինչ որ վալիդացիա անելու արգումենտը, բայց եթե public հա ինքը կարա ասենք շփոթը բացական թիվ տա ու դրանից քո ստացած ծրագիրը կարա խախտվել, որտեղ ինչ որ անիմաստ արժեք էր ստացել, ոնց կարա աշխատավարձը բացական լինի ու դրանից կախված ոնց որ պենսիաներ սկսես սխալ հաշվել, այդ պենսիա սխալ հաշվելուց է իրան ասում են ինչ որ փող տվեք $1,000 ավելորդ, ճոգում եք, որ իրական չպտի տենց լինել, որտեվ իր աշխատավարձը բարձր է, պենսիան էլ է բարձր, հետևաբար փոքր չի 30,000-ից, բայց եթե ես վերագրումը լիներ, այս սխալ վերագրումը, չէ, կսկսեր սախ կոդը սխալ աշխատել, հասկանում ես, հասկանում եք ժողովուրդ, այսինքն ինչի է որ public field-ը պրոբլեմատիկ է, որտեվ օգտագործողը ոնց որ նայեք այս օրինակը շատ տրիվիալ է, այսինքն ձեզ մոտ կարող է հարց առաջանա խոսքի դուրակու յաստը, որ աշխատավարձը չի կարա բացական լինի, ով պետք է այդ բացական թիվ տա աշխատավարձին, այս դեպքը կարող շատ պրիմիտիվ է ձեզ տենց հատ, բայց եթե քո օբյեկտը, քո կլասը մի քիչ ավելի բարդ է, այսինքն ու մաթեմատիկա կան, հեչ ակնհայտ չի իրան ինչ կարելի է վերագրել, ինչ չի կարելի վերագրել, հասկանու՞մ եք, ու դրանից կախված քո ծրագիրը կարա սխալ աշխատի, ոնց որ կլասը գրող տա, հասկանու՞մ ինքը ինչ արժեքներ կարա ինչ որ ֆիլտեր ստանա, ճոկում եք, օգտագործողը շատ ժամանակ էլի չի հասկանում, դրա համար ով որ օգտագործում է ոնց որ ինքը պաշտպանված պետք լինի այդպես հիմար սխալներից, էլի ոնց որ օքեյ, հիմա ստեղ պատկես եք, ստեղ էս else-ում դուք sense կարայք անեք, ստեղ մի հատ error տպեք, ասենք գրեք error խոսքի salary could not be negative, բացական չի կարա լինի, լավ, որ ընդհանրապես ինքը կանչելուց հասկանալ, որ սխալ է արել, հասկանու՞մ եք, այսինքն ոչ միայն դու մենակ չես վերագրում, նաև էսի ես տպում, օքեյ, որ ավելի հասկանալի լինի խոսքի հետ օգտագործողին, պարզա ժողովուրդ, հլա ուզում եմ երկու հարցեր տաք իմ ասրը հետ կապված, սա հասկանալի է sense չոտկի, հա կամ sense չոտկի, կամ սա հասկանում եք, կամ ոչ մի բան չեք հասկանում, ոչ մի դա նշում,
Ինչ բախմը որ երկրորդն է, որ ոչ իվա չեք հասկանում։ Գալեն ասա, դու ասա։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Չէ, չէ, իրական ձնց, որ ասում ես, ամեն ինչ հասկանում, հասկանալի է ու հասկանալի է չեն ձնցանում, բայց Եթե օրինակներ կանենք, որ ավելի հասկանան։ Ես շաբաթ կիրակի այս ժամանակը դեմ Okay։ Լավ, գարդ ու հասկանում ես, գարդ։ Հա, իսկ գիտեիր դու էսի կար խես private group filter-ը։ Ոնց որ այս էս բացատրած թե պրոստ։ Այո, որ ինկապսուլյացիայի համար է, էլի, կոպիտ ասում։ Հա, բայց այդ ինկապսուլյացիան ի՞նչ է, ոնց որ հենց էս է այդ ինկապսուլյացիան, էլի, հասկանում ես։ Okay։ Ոնց որ շատ ավելի պրակտիկ է, էլի, այսինքն հա մարդիկը ասում են ինկապսուլյացիա, բայց ի՞նչ է ինկապսուլյացիան, հենց էս է ինկապսուլյացիան։ Նայեք, ժողովրդությունն է, էլի, իրականը ֆիլտերի։ Այսինքն սենս բանես պաշտպանություն, երբ որ միաբիտ ինչ որ սխալ արժեքներ տան, քո ծրագիրը չսկսի հետո բաբշե սխալ աշխատել։ Դու ոնց որ դու գիտես քո կլասը ինչեր կարա ընդունի, ինչեր չի կարա ընդունի։ Դրա համար դու ես պարտավոր ոնց որ այդ ֆիլտերը վալիդացիան էլ, երբ որ քեզ տալիս են, հասկանում եք։ Հիմա այս բանը ոնց որ կոչվա ինկապսուլյացիա, այսինքն երբ որ դու քո ֆիլտերը private ես սարքում, ժողով եք ժողով։ Ոնց որ 99.9% դեպքերում ինչքան ֆիլդ ունեք, պետքա private լինի, այսինքն երբեք ֆիլդը public չեք անի, հասկանում եք ժողովուրդ։ Այսինքն երբ որ դու ինչ-որ sense ֆիլդ ես տենում, որը գրածա public, դա սխալ է, օքեյ, ոնց որ 100% դեպքում սխալ, այսինքն էսի պետք լինի public, չպետք լինի, խոսքի կարող protect լինի package private կամ private, բայց 99% դեպքում private-ն է լինելու, օքեյ, ոնց որ երբ որ ինչ-որ class է գրում, ֆիլդը մտածում եք ինչ դնեք, ոնց որ համերը միշտ առանց մտածելու դրեք private, օքեյ։ Հասկացաք ժողովուրդ ինչն է իմաստը։ Գիտես ինչ եմ հիշում, վայ, բանը այն Android-ի ժամանակ, որ ինչ որ class էի ցարքում, այդ իր ֆիլդերը գրում էի, ավտոմատ ինչ որ արդեն դարձած բան կար, գործողություններ կար, պետք էր իրան կոնստրուկտորը ցարքել, getter set-երը ցարքել, ավտոմատ ոնց որ սա getter իր get-ը set-ը միգե toString-ը։ Դա ոնց որ default էր, դա Հասկան sense tenants մենք ոնց որ պետքա բան անենք։ Նա get set-ը պետք է ու միշտ չի որ պետքա սարքել, կարող հաճախ, բայց միշտ չէ, լավ կխոսենք դրա մասին, օքեյ։ Այսինքն հա հենց եթե class-ը սարքե, private-ը սարքելու, public-ը private պետքա լինեն, օքեյ։ Մեթոդները ոմանք կանան private լինեն, որոնք ոմանք public, բայց field-երը պետք է private լինեն, ոնց որ 99.9% դեպքերում, օքեյ։ Ինչ որ դեպքում կարող է prototype լինի կամ package private, բայց շատ քիչ դեպքերում, օքեյ։ Պարզա ժողովուրդ։ Այսինքն եթե քեզ պետքա լինում այդ ֆիլտերը փոփոխել, դու ինչ որ set method պետքա գրես դրա համար։ Եթե թեկուզ, նայեք ինչն է ժողովուրդ բանը, եթե թեկուզ քո get method-ը կամ set method-ը ոչ մի բան չեն անում, այդտեղ validation-ը չկա գրած, հասկանում եք։ Էդի ոնց որ podcast-ը եթե այս մասը գրած չներ, այսինքն եթե դրանք այս name-ի first name-ի համար get method եմ գրում։ Լավ, էլի private եմ սարքում first name-ը, private եմ սարքում։ Եթե դրանք բոլորն են private, արդեն լավ սարքում։ Հասկացենք, որ filter-ը պետք է private լինեն։ Հիմա այստեղ գրում եմ public string get first name, լավ։ Ընդունվածա, որ sense գրեն get այդ field-ի անունը, ոնց որ հասկանում ես, որ էսի այդ field-ը get անող method-ն է, ոնց որ էդի conversion է, էլի, okay, that's must return this get first name, okay։ Հիմա կամ ու սրա set-ն ես գրում, լավ, գրում ես public, բավջե հասկանում եք, էս set-ը խիա void։ Բան չի անում, էլի չի փոխում, հա։ Ոչ չի փոխում, էս փոխում է։ Չէ, այլի։ Բան չի տալիս։ Հա։ Ինքը ոչ մի բան չի վերադարձում, ինքը այդ օբյեկտին փոխում է պրոստ, հասկանում եք, այսինքն այդ օբյեկտի state-ը, բայց ինքը բան չի վերադարձում, հետո որ ցույց ցախի չես կարող ոչ մի բան վերադարձել, ինքը այդ եղած օբյեկտը փոխում է, լավ, բայց ինքը բան չի վերադարձնում։ Պարզա։ Նայեք, ստեղ երբ որ գրում ես set salary, Gago set salary, ինքը Gago-ի աշխատորդը ուզում է փոխի, բայց ինքը ոչ մի բան չի վերադարձում, այլ այսինքն որ առաջ ասում եք, եթե մեթոդը void-ա, հետևաբար ինքը մեջը պետք է print լինի, չէ՞, system out-ը լինի, հետևաբար իմաստը ո՞րն է։ Օրինակ այս բաներում ոչ static method-ն է, շատ հաճախ ովքեր որ modify են անում օբյեկտը, իրանց գործ այդ modify անելն է, այսինքն օբյեկտը փոխելն է, իրանք ոչ մի բան չեն տպում, բայց իրանց ոնց որ պետքական գործը ոնց որ այդ օբյեկտը փոխելն է, ու մեջը պետք չի print անել, հասկանում եք, system out-ը անել ոչ մի բան։ Դուք եթե ասում, եթե void-ա, ուրեմն հաստատ պետք է print անես, հետևաբար
թե չէ ի՞նչն է իմաստը, ոնց որ այդ ձեր իմացած գիտելիքներով հա ոնց որ այդ էր, որտեղ ինչ որ մի բան պետք է անի մեթոդը, բայց ինչ որ մի բան անելը մեր մոտ վերադարձնել է միշտ, բայց այս void static-ներում դու կարաս այդ օբյեկտի սաստայանյան փոխես, state-ը փոխես, օքեյ, ոնց որ մեթոդի գործ է տանում, իհարկե set seller-ին է տանում, բայց ինքը ոչ մի բան չի վերադարձում, այսինքն այստեղ string կամ ես ինչ չի վերադարձում, որ գրես մի բան, ստա error-ը, օքեյ, այդ set seller-ին void-ը, set name-ն էլ void, այդ setter-ները void են սա, օքեյ։ Հիմա get first name-ն եմ, գրես set first name-ն եմ, հիմա դու կարաք նայեք սրան, ասեք ժողովուրդ, վա է, տիպը, ես քո set first name-ը լրիվ նույն բանն է, first name-ի վերագրումը f-ը, ոչ մի վալիդացիա չի անում, հետևաբար կարաս ասես, օգուտը որն է, ես set first name, ինչ տարբերություն, set first name-ը, թե պրոստը մի անգամից այդ field-ին դիմեն, չէ, հասկանում եք ինչ եմ ասում ժողովուրդ, այսինքն եթե set seller-ի ժամանակ ես ինչ-որ վալիդացիա եմ անում, set first name-ի ժամանակ ես ոչ մի վալիդացիա չեմ անում, ինչ տալիս են, տուպը վերցեմ, գցվում է այդ field-ի մեջ, հետևաբար իմաստը որն է, ես set, այսինքն first name-ը private սարքես, ու իր համար set ու get մեթոդներ գրես, իմաստն էն է, որ այս պահին կարող դու ոչ մի վալիդացիա չես անում, բայց հետո դու կարող ես այդ ավելացնում ես, հասկանում ես, բայց եթե էսի գլխից, եթե էսի public լինի, ճոգում ես, դու այդ վալիդացիան հետո ավելացնելու ձև չես ունենա, որտեղ իսկ սենց ունես, ոնց այդտեղ դու միշտ ես հնարավորություն ես թողում ինչ որ վալիդացիա ավելացնել server-ի մեջ, ճոգում եք, թեկուզ եթե հիմա չկա, հետո կարաս ավելացնես, բայց եթե սա public եղավ, չէ, սա public եղավ, հետո դու որոշեցիր, գիտես որ ինչ որ ուժեղ սխալ եմ արել, մարտիկ սկսել են խոսքի բան անել, sense code-ը մարտիկ սկսել գրել, ու ինչ որ sense անկապ սիմվոլներ են անունի տեղ դնում, իսկ դու քո համակարգչում այս անունը ավշե խոսքի որ սա բաշկա մեջ մենք, այսի valid անուն չի, չէ, հիմա դու ասում ես ես sense-ը չեմ ուզում, ոնց որ սկզբից չէր ճոգել, որ էսի լավ սխալ է, հիմա հասկացա որ մարտիկ սկսել են ինչ որ սխալ արժեքներ տալ, էլի first name-ին, դու ասես օ այդ վալիդացիան ճիշտ կլինի ավելացնել, բայց արդեն ուշա, քանի որ ասենք 100 տեղ, 1000 տեղ, այս մարդիկ արդեն sense code են գրել, գրել են first name-ի վերագրի մի բան, այս կոդը ոնց որ բոլորը արդեն պետք է գնա փոխեն, այսինքն դու հետո կարող գլխի տալ, ասել օ գիտես ինչ կա սխալ եմ արել, էսի ավելավես private սարքեմ, այս set first name-ի մեջ մի հատ if գրեմ, որ գրեմ եթե այս f-ը պարունակում է բան, այս սա բաշկայի նշան, եթե չի պարունակում, հա, նոր էս գործողությունը ենթադրենք արա, բայց արդեն ուշա ճոգում ես, որովհետև էս մարդկանց գրած կոդերը հենց դու private սարքեցիր, արդեն կոմպիլյացիա չի լինել, հետևաբար ստացվում ոնց դու քո կլասը փոխեցիր, պատկերացեք էս employee class-ը, ասենք մի հատ մեծ ընկերությունում եք աշխատում, 1000 հոգի օգտագործում է, հիմա 1000-ի հոգու կոդը սկսում է կոմպիլյացիա չլինել, դու քո կոդը փոխեցիր, պետք է ինքնին սաղ տեղերը փոխել, ճոգում եք պատմությունը դառնում, իսկ եթե դու գլխանց իրան sense բան թույլ չես տալի անես, այսինքն սկզբից դիմել քո ֆիլդերին միանգամից, այսինքն իրանք եթե դու դեմից այդ հնարավորությունը տված չլինի, իրանք ո՞նց էին անելու, գրել են set first name, միակ ձևը էս էր, չէ՞, first name փոխելու, իրանք sense էին ստիպած կանչելու, եթե իրանք sense են կանչել, դու ես վալիդացիան կարող ես չունեիր առաջ, բայց հիմա որոշեցիր ավելացնես, ու երբ որ դու էսի ավելացրեցիր, իրանց կոդը մեծ հաշվով կոմպիլյացիա խնդիր չունի, իրանց կոդը ոնց որ սենց աշխատում էր, նույն ձևը աշխատել է, ուղղակի էս գործողությունը, այսեն if-ը, որ դու ավելացրել ես, արդեն թույլ չտա սխալ արժեք դնելու, բայց իրանց կոդի կոմպիլյացիա հետ խնդիր չեն ունենա, հասկանում եք, ոնց որ դրա համար նավսյակի դու բոլոր ֆիլդերը private ես սարքում, ու setter-ներ ես տալու, որ հետո դու կարենաս setter-ի մեջ ինչ-որ տրամաբանություն ենթադրեն խցկես, հասկանում եք, բայց եթե public ես արել, իրանք արդեն sense կոդեր կարան լիքը գրած ընդեն, ու դու հենց որ private սարքես, իրանց կոդերը սկսելու է չաշխատե, ախ, first name վերագրի, sense, իրանց կոդերը սկսելու է չաշխատել, ու այդ սաղ ճղայնացած ծրագրավորն է կովրա են գալու, ասել են ես ինչ արել, կոդերը արդեն չի աշխատում, ջոգիկ, հասկացաք սա, ջոգիկ, այսինքն public-ը չեն կարա փոխեն, գիտե, public-ը private կարենք սարքենք, թե չէ, այտես, չէ, մեր public-ը ասենք ես մեր սխալ է եղել, public-ում գնայինք, public-ում ասենք, որ sense-sense, ինչ նկատում ես public-ում ասենք, public-ը վալիդացիա անենք, էլի, ինչ անշուկ public-ը վալիդացիա անել, ստեղ գրել, հա, կարես գրես, բայց եթե քո field-ը
եթե քո ֆիլդը public լինելու մասն է խոսքը, լավ։ Հա, եթե քո ֆիլդը public է, այս մարդիկ sense code են կարող գրել։ Հասկանում ես, դու եթե այս մարդիկ, եթե քո ֆիլդը public է, դու ոչ մի գարանտիա չունես, որ քո class-ը իրանք sense չեն օգտագործի։ Շատ հավանական է sense բաներ են արել, հասկանում ես։ Թեկուզ եթե setter մեթոդը կա։ Հիմա իտոգը ստացվում է հենց դու քո ֆիլդը private սարքես, 1000 հոգում ես սկսում ես կոդը compile չնել։ Հիմա ինչքան չկջղայինան քո վրա, հասկանում ես։ Դրա համար գլխից ոնց որ բոլոր ֆիլտերը պետք է private դնել։ Պարզա։ Այսինքն ինչ ինչ որ միտեղ եթե որ մի բան ասում են լրացրու դաշտը գրում ես, ինքը ասում է որ չես կարա sense բան գրես, պետքա պատմնակի էսի sense, էսի gate, պետքա պատմնակի աստղանիշ, չգիտեմ ինչ։ Այսինքն ինքը հենց public չես, բանը նպությունները օգտագործած դա տեղ սաղտեղ։ Այ, դա մի քիչ ուրիշ բան է իրականում, դա կնայենք հետո։ Ոնց որ ես հենա ավելի շատ ոնց որ ավելի parz օրինակի վրա եմ ուզում, էլի բազատրա։ Ոնց որ դու ծրագրավորող ես, այդ class-ը տալիս ես, որ մեր մեծ ընկերությամբ 1000 հոգնած, 1000 հոգի օգտագործել։ Հիմա ինչ գիտես, ով ոնց է օգտագործել քո class-ը։ Ուն class էլի, այսինքն այստեղ ես client-ի մասին չեմ խոսում դեռ, այսինքն ոչ թե այն մարդը, որ քո ձեր ծրագիրը սկսել է օգտագործել, այլ ուրիշ developer-ներ, քո պես, որոնք քո class-ն օգտագործում են, ճոկում ես։ Ահա։ Պարզա։ Okay, լավ։ Հասկացաք, այսինքն ինչի է պետք ֆիլդերը private դնել մեջտի։ Ու իրանց համար խոսքի set ու get մեթոդները տրամադրել, էլի եթե պետք է փոխել։ Այսինքն կարող բոլոր ֆիլդերը չէ, որ պետք է object-ը սարքելուց հետո փոխել, բայց եթե պետք է, պետք է set-ը լինի, ոչ թե field-ը public-ը, okay։ Այսինքն հասկացանք ինչի է private-ը պետք ժողովուրդ։ Էսի կոչվում է incapacitation, ոնց որ գարիք ասեց։ Էսի ոնց որ OP առաջի ոնց որ ամենակարևոր մասներից է, էլի ոնց որ դրանց բոլորն է կարևորը, ոնց որ շատ կարևոր մաս է OP-ն, որ incapacitation, այսինքն որ ոնց որ ինտերվյու գնանք, պետք է ասեն OP-ի հիմնական տիպ գաղափարները որն է, ասում եք incapacitation, ժառանգականությունն ու polymorphism-ը։ Հիմա ասում են incapacitation ինչա, ասում են incapacitation-ը նա, որ ֆիլդերը private է գրում, որ access չունենա օգտագործողը direct, ասում են ինչի համար, sense մի հատ օրինակ ես բերում, այս սրա համար, լավ, խոսքի ոնց որ ինչ որ մենք արեցիք, օքեյ։ Իսկ մենք ունենք public final field-ը հայտարարենք ու private բանից դուրս գանք։ Ինչից դուրս գանք։ Այդ քնտրից public final-ը, որ ասած նան ինքը get set-ի կարիք չունենա, բայց դա ինքը final public ոգի final-ն է։ Final-ը այն է, որ վերագրելուց հետո չես կարա փոխել, չէ՞ իրան, հիշում եք։ Հա։ Չէ՞։ Ես սպասա string-ը։ Այդ field-ը ունենք կկ։ Դա կամ էսի արդեն պետք է զանում։ Եկեք նորից չգնամ, եկեք շուտ ավելի խելքը գլխի բանկրեմ, email գրեմ, լավ։ Իրականում հա էսի, ինչը վերջ չի գնաց, հեսա մի բան է բացատրում, սրանելի անդրադառնամ, լավ աղաս։ Okay, հեսա էլի կանդրադառնամ։ Նայեք, իրականում հիմա հասկացեք, որ set-ի մեջ մենք այդ լոգիկան գրեցինք, չէ՞, նոր քիչ առաջ, ու սաղ okay եղավ։ Այսինքն մենք պաշտպանեցինք, հեսա մենք եք անում, հեսա կանդրադառնամ։ Բայց ինչ որ մեկը ցեզանից, հիմա կարասի okay, այդտեղ մենք ստուգում ենք, բայց այդտեղ կարող է մեկը բացասական թիվ փոխանցած լինի աշխատավարձի, չէ՞, ու ճիշտ կլնեք, այսինքն իտոգում հիմա որ կոնստրուկտորը բացասական թիվ տված ենք, չէ՞, այս սելերին, ստեղ այդ ստուգումը չկա, հետևաբար նույն ձև ստեղ կը բացասական թիվ կգրի։ Դրա համար երբ որ դու ինչ-որ ֆիլդ վալիդացիա ես անում, դու համ սեթրում պետք է նույն այդ վալիդացիան անես, համ պետք է բանում անես, հասկանում եք, համ պետք է կոնստրուկտորի մեջ անես, այսինքն ես վերագրելուց դու այդ նույն լոգիկան պետք է կամ այդ նույն if-ը գրես ստեղ, այսինքն if, այսինքն ստեղ ինչ-որ գրել ենք, էլի այս նույն բանները, հա, ոնց որ սա պետք է գրես տեղ, լավ, էս էսը, եթե մեծ է, նոր վերագրի ակրկրեքում, էս կարաս գրես, կամ սրա փոխարեն, ոնց որ, պրոստը կանչես այդ set մեթոդը, ու այդ էսը փոխանցես, okay, որը նույն բանը կաներ։ Ժողիկ, այսինքն եթե վալիդացիա դու set-ի վախտանում ես, այդ նույն վալիդացիան իմաստուն նրա կոնստրուկտորի ժամն է կանալ, որ օբյեկտը սարքում է, մեկը էլ է պետք, չէ՞, վալիդացիան էլ սարքելու ժամանակ, փոխելու ժամանակ էլ, okay։ Պարզա ժող։ Վարազդա ջան, պարզա։ Լրիվ։ Ոնց է։ Ինչ հետ մութը բաներ կան ասում։
Զերջի մոմենտը ես մի քիչ լավ բան չէ, set seller-ին չենք disk-ed seller-ին վերագրեցինք set seller-ը, ես ինչ արինք։ Այս մեթոդը կանչեցինք set seller-ի, լավ, ասեցինք քո seller-ին փոխի։ Սարքե ինչ որ կոնստրուկտոր, հիմա էսի խի կանչեցինք, որ այս կոդը duplicate չանենք այդտեղ։ Հասկանում ես։ Հիմա ինձ օբյեկտը սկզբից սարքել չէ, պետք է նույն տրամաբանությունը անեն, հասկանում եք։ Հա ժող։ Հիմա աղաս քո հարցին հետ գալիս։ Դիտոկում եթե սա public final լինի, նշանակում է մենակ բանի մեջ ես ինիցիալիզացնելու, լավ, այսինքն հետո փոխելու հնարավորություն չունես այս ֆիլդը։ Ստեղ կարաս ինչ-որ վալիդացիա իրա վրա անես, if email-ը ենթադրենք, իվերկա ստեղ ենթադրենք ստանում այս email-ը, string email։ Եթե final-ը հիշեք, որ կոնստրուկտորում է մի անգամ բան ստանալու, ու վսյո, եթե email-ը պարունակում է սա, այդ դեպքում ես վերագրում նարա, չէ, email-ին վերագրի, email։ Ակստացի տեսեք բողոքում աստեղ ու իվատրած, հակարակ դեպքում ենթադրենք ես email-ին վերագրի դատարկ, հա։ Բայց ինչ է հիմա բողոքում։ Պետի հայտ բան չլինի, հա։ Հենց իրա կողքը պետք է գրենք final-ին։ Չէ, դեն չէ։ Չէ, չէ։ Այսինքն դու սենց ես ասում, ստեղ մի անգամ վալիդացիա ասում, հետո էլ փոխելու ձև չկա այս email-ը, լավ, քանի որ final, լավ, ոնց որ մի անգամ ես ինիցիալիզ ասում final, համ local փոփոխականներն field-ը, okay, մի անգամ եւ վեր։ Ստեղ հիմա կարան ինքը public-ն էր, ահա, որտեղ իրան փոխելու հետո հնարավորություն չունեն։ Պրոստը, ոնց որ կոնկրետ այս դեպքում, ոնց որ ստեղ կարելի մի անգամ այդ վալիդացիա դրցկել, պրոստը, քանի որ ոնց որ ոչ կոնկրետ այս դեպքում կարել, բայց քանի որ ոնց որ ընդհուված է, որ ֆիլդերը private են լինում, հա։ Միևնույնն է, ոնց որ այս դեպքում էլ կգրես էլի private, okay։ Չգիտեմ հարցի պատասխանի թե չէ։ Ոնց որ մեծ հաշվով, հա, ոնց որ այդ վալիդացիայի խնդիրը դու չես ունենա, որտեղ մենակ էստեղ կոնստրուկտորում, հա, բայց հաշվի առնելով ոչմի այդ ընդհուված ծիլը, ոնց որ ամեն դեպքում final-ը final չի գրվում private, okay, ֆիլդերը։ Լավ։ Հետո մի բան է բացատրեմ երևի ես ինկապսուլացիայի մասին ու նոր անցնենք առաջակեք ես իմելի ջնջեմ էլի։ Գիտեք մյուս հարցը որն է, ոնց որ պատկերացրեք դու ինչ-որ պահի որոշեցիր, որ ես սելլերին ոչ թե կամ ենթադրենք age-ը, հա, ոչ թե դու ուզում ես պահես բան, այսինքն այս age-ը կապված ոնց որ թոշակը որ ուզում ես հաշվել, իր համար կարևոր է ոնց որ ասենք 65.5 տարեկան կարանի կամ 55.5 ոնց կա 53, այսինքն ամբողջ թիվ չես ուզում, էլի ուզում ես ինքը բանը, եթե դենք double։ Այսինքն ինչ որ բան դու զգացի որ սխալ է իրար, ինքը age-ի համար լավ չէ, դու ուզում ես որ ինքը կետով թիվը լինի, ճոկում եք ժողովուրդ, հա, հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա երբ որ դու սա փոխեցիր age-ը բանի, դու ասա double int-ից, ենթադրենք որ հիմա այդ private-ի երկրորդ մասն է, այսինքն մի մասը վալիդացիան էր, չէ՞, որ վալիդացիան էլ հնարավորություն տալի, բայց մյուս մասն եմ ուզում բացատրել, մյուս դրական բանի չէ, ենթադրենք սա public էր, հա, ու մեկը ինչ-որ sense կոդ էր գրել, այսինքն ինքը գրել էր, իրականում հա, մեկը sense բան էր գրել, եթե public լիներ, մեկը sense բան կարող գրել, չէ՞, ասիկ ինքը ոչ մի սխալվելու բան չուներ, գրել վահե կետ h, վահեի բանին, ախ, վահե, այս int-ին դեկին վերագրի վահեի h-ը, հիմա երբ որ սա int, ախ, երբ որ սա int էր, սա օքեյ աշխատում էր, ճոգում եք, բայց այն պահին, երբ որ դու փոխեցիր քո class-ը, հա, իրամոտ սկսես կոդը compile չլնել, ինքը կգա էլի քո վրա կռի այդ բոլոր developer-ները, պատկասեք այդ developer-ները 1000 հոգի են, հիմա դու քո ներքին class-ը փոխեցիր, ասենք որ թոշակ ավելի ճիշտ հաշվես, դու int-ից փոխեցիր double, բայց իրանք մոտ sense վերագրումներ կա, լիքը արած, ճոգում եք, հիմա իրանց մոտ կոդը սկսես compilation-ը չլնել սրա պատճառով արդեն, ճոգում եք ժողովուրդ։ Հիմա ենթադրենք, լսում եք ինձ, հիմա ենթադրենք սա private էր, եթե սա private էր, իրանք sense code չեն կարա գրել, իրանք պետք է գրեն get
gets get age sense պետքա գրեն, չէ? I sense. Չէ? Հիմա գնանք ստեղ մենք get age մեթոդը գրենք, որտեղ պետքա ունենանք, էլի, այսինքն int get age, չէ? I sense. Return this get get age. Դեսի կոնստրուկտորից ներքև դիչանենք։ Էական չի, այստեղ նայեք ժողովուրդ, էական չի որտեղ ես գրում, բայց ցանկալի հերթականությունը սենա, filter, կոնստրուկտոր, հետո մեթոդներ, օքեյ։ Հա։ Այսինքն դա ցանկալի, բայց ոչ պարտադիր բան։ Ահա։ Այսինքն filter, կոնստրուկտորներ, հետո մեթոդներ։ Հիմա սա որ բան է։ Դուք ասեք։ Ոչ, իրանց մոտ եթե սենց էր, ինքը սենց get age-ը գրում։ Հիմա երբ որ դու գնացիր քո այս բանը փոխեցիր, ինքը չէ ինտեր սարկեցի դապը հիմա իրանց մոտ այդտեղ կոդը պրոբլեմ չկա խի որտեղ իրանք get age չեն գրում իրանք get age են գրում get age վերադարձվա ինտ ենթադրենք իրանց վերադարձես դու այդ բանը իրանց վերադարձես get age-ն է իրանք այդ ինտը մնացել է չէ հիմա ասեմ միակ խնդիրն է նա որ քո մոտ քո մոտա քո class-ով է compilation error որտեղ ասում ասա ինտը սпасում չէ դու վերադարձնում ես բան դապը։ Հիմա դու էսի կարաս ֆիքսես կլորացնելով, ենթադրենք իրաց վերադարձնելուց դու դեպի ներքև կլորացնում ես, ենթադրենք, հա? Կմս դապըն իվարքյան կամ ո՞նց ենք էսի անում, sense չէ։ Իվարքյան դապը գետ։ Իվարքյան ինտվել։ Նայք, այստեղ էական չի ինչ արեցի, պատկերացեք, բայց դեպի ներքև կլորացում արի, կամ դեպի վերև, էական չի։ Այսինքն ես այս մեթոդը իմ մոտ էլի ինտ ա վերադարձում, ես այդ մեթոդին չկպա, իմ մեջ ինչ-որ ձևափոխություն արեցի։ Իտոգում ստացվեց իրանք, այս get age-ը կանչում էին, ոնց ինտ վերադարձում էր, հիմա էլի վերադարձնում ա։ Իմ ներքին կլասի տիպը փոխվեց field-ը, բայց այն մեթոդը, որ վերադարձում էր, էդի մնաց ինտ։ Արդյունքում ես ասենք այս double-ը օգտագործելով արդեն որ double-ը ենթադրենք։ Ես կարամ ստեղ ասենք չգիտեմ։ Ինչ որ գործողություն ավելի լավ անեմ, հա, այսինքն երբ որ թոշակն էի հաշվում, ես իմ ինչ էի անում, հա, կախված իր աշխատավարձից։ Բայց իրանց կոդը դրա արդյունքում չփչացավ, հասկանու՞մ եք, ոնց որ ասենք encapsulation-ը, այսինքն private գրելու երկրորդ պլյուսն է։ Ճոգիկ, որ դու կարաս ներքին տիպը փոխես, կամ թեկուս փոփոխականի անունը փոխես, ենթադրենք այսինքն ասենք որոշել ես, որ ստեղ age-ը պետքա 2 i-ով գրվի, սխալվել էր, հա, ենթադրենք գրում ես 2 i։ Այդ դեպքում ի՞նչ ա լինում։ Այսինքն քո ներքին բանը փոխվեց, այս age փոփոխականի անունը, այս ֆունկցիան հինը մնաց, այսինքն դու ֆունկցիան ձեր չես տվել։ Հետևաբար իրանց մոտի կոդը չի փչանա, բայց եթե իրանց մոտ sense գրած ներ get age դու ես age-ը սարքել ես 2i, ամենտեղ պետք է գային իրանք ես 2i-ն դնեին արդեն, ճոգում եք։ Ճոգիրը ոնց որ համ տիպը կարաս փոխած, համ ֆունկցիա, համ փոփոխականի բանը, ու արդյունքում իրանց կոդը չի փչանա, օքեյ։ Իրանք ոնց որ նա երբ որ մեր թվում եք աշխատում, կարելի 100 օքի, 1000 օքի, բայց եթե դու գրադարանես գրե, այդ քո գրադարանս բարձ բունի մաստով կարող օգտվի ասենք 10 միլիոն մարդ, ու երբ որ դու թարմացնես քո գրադարանը, պատկասեք 10 միլիոն մարդու ոչ սկսվա կոդը չաշխատել, ինչա դու մի բան փոխել ես field-ում, հասկանու՞մ եք, այսինքն private-ը քեզ ազատություն է տալի այդ private field-երը փոխել առանց մտածելու որ ուրիշների կոդը կփչանա, բայց եթե public-ա դու այդ public-ը փոխելուց առաջ 10 անգամ մտածես, որտեղ կարողա ուրիշները կարողա չամենայն համակցան օգտագործել ու դու դա կտաս կավիրես իրանց կոդը, երբ որ կոդը update անես, հասկացա՞ք։ Ոչ, ես երկու իմաստով private-ը որ վալիդացիան ես ու անկախ ես քո այդ private field-երի փոփոխության մեջ, օք